Սկսենք օրվա մարզական գլխավոր նորությունից շախմատի աշխարհի չեմպիոնի հավաքնորդների Կազանում ընթացող մրցաշարում այսօր երկրորդ հանդիպումն է տեղի ունեցել Լևոն Արոնյանի եւ Ալեքսանդր Գրիշչուկի միջև։ Վարդանակասը ինչպես է ավարտվել հանդիպումը։ Նույն հենց սկզբից ասեմ, որ պարտիան ավարտվել է ոչ ոքի, այո, կրկին ոչ ոքի, այս անգամ մասնակիցները շատ արագ ավարտեցին իրենց պարտիաները, ոչ ոքի ավարտվեց նաև Գելֆանդ Մամեդյարով, Կրամնիկ Ռաջաբով, Ռաջաբը մրցավեճը, իսկ գլխավոր անակնկալը մատուցեց Միացյալ Նահանգների չեմպիոն Գատա Կամսկին, ով սևերով պարտության մատնեց ֆավորիտներից մեկին բուլղարացի Վեսելին Տոպալովին։ Սկանդալով է ավարտվել Պրահայում կայացած Սլավիայի եւ Օլոմոուցի միջև Չեխիայի գավաթի խաղարկության առաջին կիսաեզրափակիչ հանդիպումը։ Երկրորդ խաղակեսի ավարտին մոտ 2000 երկրպագուններ ներխուժել են խաղադաշտ, ինչից հետո փորձել են հարձակվել մարզադաշտում գտնվող Սլավիայի գրասենյակների վրա։ Հանդիպման գլխավոր մրցավարը 20 րոպեով հետաձգել է երկրորդ խաղակեսի սկիզբը, քանի որ երկրպագունները ծրվել են ամբողջ դաշտով մեկ։ Ի վերջո մրցավարը որոշում է ընդունել չշարունակել հանդիպումը, որի հաշիվն էր 1-1։ Հնարավոր է, որ տեխնիկական պարտություն արձանագրվի հաշվի առնելով, որ հանդիպումը ընդհատվել է տանտերերի երկրպագուների մեղքով։ Բացի դրանից Սլավիան մեծ տուգանք կվճարի։ Մայիսի 8-ից 15-ը Հոլանդիայի Ռոտերդամ քաղաքում կանալու է սեղանի տենիսի աշխարհի առաջնություն։ Հայաստանից առաջնությանը մասնակցելու են Մուրադ Ասատրյանը, Մեսրոպ Գուկասյանը, Հարություն Հարությունյանը, Հասմիկ Խաչատրյանը եւ Ռուբինա Վարդանյանը։ Այսքանը։